Մենք գտնվում ենք Մայիս Մխիթարյանի արվեստանոցում կամ տանը, չգիտեմ, անունը ինչ դնենք, տունը, արվեստանոց, ամեն ինչ։ Այն տեղն է, որտեղ ինքը աշխատում է եւ ապրում է իր կնոջ եւ երեք երեխաների հետ։ Հիմա ինձ հետաքրքիր է մի հարց տամ։ Ինչպես եղավ, որ որոշվեց Երևան, Հայաստան, այսպես Հայաստան ձևափոխվել։ Ինչն է դա։ Գիտեք, ուրեմն ոչ թե պետք չէր արվեստը կամ պետք էր, հարցն անում է, որ ես զգում էի, որ կա մի մեծ ուժ, որը քաշում է դեպի Հայաստան։ Թիֆլիզումի չէր կատարվում, այնտեղի թատրոնը կյանքի թատրոնն է, եւ դրա մեծ նշանակություն էր, այսինքն ազգում էր դրա, լավ առումով, ըստեղ բնությունը մարդիկ ոչ թե չեն սիրում թատրոն, ոչ թե չկա թատրոն, այլ ավելի ըստեղ պարզությունը, ոնց բնական քար լինի, այդ քարը եւ այն թատրոնը իրարը ցուլելով մեկ ուրիշ որակ դարձավ։ Գիտեք ինչ, Թիֆլիսը ինքը արդեն, հին Թիֆլիսի նկատում եմ ես, արդեն թատրոնն է, եւ պատահական չի, որ Թիֆլիսում ծնվեց Սերգեյ Պարաջանովը։ Հա, չէ կարող ասել։ Դա պատահական չէ, որ Թիֆլիսում ծնվեց Աղասի Այվազյանը։ Ես չեմ ուզում ասեմ այն մյուս սերունդի մասին, վերջին հաշվով Թիֆլիսում ծնվելա եւ մայստրո Երվանդ Քոչարը եւ Ալեքսանդր Բաշբյուկ Մելիքյանը եւ գործել է Հովնաթանյանը եւ Արամ Խաչատուրյանը եւ Յակուլովը եւ հսկայական Վիկտոր Համբարձումյանը, Ռուբեն Մամուլյանը, պատկերացեք ինչ անուններ ա տվել, էլ Վերնատունը հիշենք հիմա եւ այլն, հիշել Հովհանես Թումանյանը, Սայաթ Նովան, տեսեք ուր ենք հասնում։ Ուրեմն այդ առումով իհարկե Թիֆլիսը շատ բան ա տվել, եւ չմոռանանք, որ Թիֆլիսը երկար տարիներ եղել է Հայաստանի մայրաքաղաքը պաստորեն, այսինքն մեր մշակութային կենտրոնն ա եղել, չնայած ուղղակի զուգահեռ չկա ձեր արածի ու ասենք Բաշբեուկի կամ ասենք Կայանեի կամ Փարաջանովի, ես ոչ թե ուզում զուգահեռ, ուզում ասեմ, որ ինչ որ մի կապող բան կա, այդ նույն մոլորակից եք դու։ Thank you.
կարողա Թիֆլիսի կարոտներ գոյություն ունի, այդ էլ նշանակություն ունի, միջավայրը, որտեղ մեծացել եք, հիշում եք, բան, բայց Երևան դուք մաքրվեցիք, այն շատախոսությունը, որ կար ձեր վաղ շրջանի գործերում, ինձ սարսափեցնում էր, ես զգում էի, որ ինչ-որ մի շատ լավ բան կա այս նկարչի մեջ, բայց կարծես այնքան բանա լցնում մի կտավի մեջ, որ կարողա դրանով 10 գործ ունի, այսին դա գիտեք մի կողմից գալիս է ագահությունը դեպի կյանքը, դեպի կյանքի այս երևույթները, մյուս կողմից ոնց որ մտածում ես, այս կտավի մեջ չդնեմ, հետո չեմ հասցնելու, ինչ ասեմ այսօր պտի ասեմ, հասկանում եք, այդ բոլորը ունի նշանակություն, այնպես որ ես կարծում եմ, որ ճիշտը այն զսպությունն է, որ հիմա դուք ձեր կեք բերել ձեր վերջի գործերով, որտև ինչքան քիչ միջոցներով մարդը կարող է արտահայտի իր միտքը, ինչ-որ ձեզ մոտ արդեն ստացվում է, այնքան լավ, հիմա ձեր գործերը դեկորացիվ են և բաց դեկորացիվ, աբնաժոնն է դեկորացիվ, չեք թաքցնում այդ բանը, որտև այդ ընդհանրապես այդ սկզբունքը շատ տարածված է, մյուս կողմից ինձ ուրախացնում է դեկորատիվությունը ձեզ մոտ դիսցիպլինային մեջ է դեկորում, այսինքն գիծը և գույնը և ֆորման իրարից միաձուլված են, ավելի շուտ ես կարող եմ ասեմ, որ ձեզ ամենաշատ երևի մոտ են վերածննդի նկարիչները, ասենք Ֆրանժելիկոն, Պիերա դելա Ֆրանչեսկան, Բոտիչելի, միայն աստուց վախեցեք, խոսքերից մի կվախնում, դուք պատկերացնում եք, հնարավոր չի, դա իմս չի, ես ոչինչ չեմ կարող տամ, ինչ-որ տարեմ ինձ թվում ավելի շատ կարող եմ տամ Մոլբերտի առաջ, Լեոնարդո դա Վինչին, եթե հիշենք, ինքը, մենք ասում ենք ինքը նկարիչ էր, այդքան մի բան, ավել ինձ թվում է լինել նկարիչ, արդեն դա մեծ ինչ-որ ես իմ պաշտոն է ինձ համար, պաշտոն ասեմ, ես իմ պարքևա ավելի շուտ կա, իսկ Լեոնարդոյն հիշեցիք, ասեմ մի բան, Լեոնարդոն շատ բաներով զբաղվի կյանքում, բայց մնաց որպես նկարիչ, որտև այն ինչով իր ինքը զբաղվում էր,
ասեն գիտություն բան, տեխնիկան շատ վաղուց անցել է, այսօր 5-րդ դասանի երեխան ավելի շատ գիտելիքներ ունի, քան դե Լեոնարդո դա Վինչին կարող էր ունենալ այն դարաշրջանում, դա բնական է, բայց Լեոնարդո դա Վինչին ոչ ոք չանցավ նկարչության մեջ, այդ է բան ինչումն է, որտեղ տեխնիկան ունի իր ճանապարհը, իր զարգացումը եւ այլն, հիմա լավ, եկեք խոսենք ձեր նկարչության մասին, վերջին հաշվով մենք դրամա ենք էստեղ եկել եւ ես հիմա տեսնում եմ այս կտավը, կտավ ասեմ, այս պանարաման ասեմ, այս չգիտեմ, երևույթ ասեմ, շատ մեծ ծավալուն գործ է եւ ահագին էներգիա է ձեզանից խլել, այդ արկիրը գիտեք ինչն է, դուք սա չեք կարող վաճառի, հասկանում եք, այսինքն եթե մտածում ես ընտանիքի վիճակը ծանր է, այս մարդը պետք է դրան վաստակի, որ պահի ընտանիքը, այսքան էներգիա ծախսում այս մեծ գործի վրա, որ ոչ մի մարդ չի կարող առնի տան իր տանը կախի, պետությունը ոչ փող ունի, ոչ էլ ցանկություն ունի այսօր, ոչ էլ հնարություն ունի, ուրեմն ստեղ գալիս է մի բան, ոնց որ էլի աստծու համար եք նկարում, էլի նկարում եք հանուն արվեստի, հանուն ձեր հավատի, հիմա շատ է մնացել, որ ավարտվի այս աշխատանքը, հենց այդ ուրեմն աշխատանքը ավարտված է, մնացել է որ բաց անեն մի հարթության մեջ տեսնեմ կտավը եւ հավաքեմ, այսինքն ավելորդ ինչ որ ինձ խանգարում է կամ ինչ որ պակաս է ավելացնեմ, հենց որ ես համարում որ ավարտված է, չեմ մարում, դե ես կարծում եմ որ այս աշխատանքը ավարտելուց հետո լրիվ մենք կպատրաստենք ցուցահանդես այս գործը եւ մի քանի կտավ, ես կուզենայի որ այդտեղ լիներ նաեւ ձեր ինքնանկարը, մոլբերտի վրա դնենք, այսինքն մի գործ որ չեք արել դեր, լավություն անենք ժողովրդին, չգիտեմ, ժողովրդի անունից են խոսում, ժողովրդի հետ են խոսում, կոնկրետ մարդկանց պետք է օգնել, հիմա մենք այս փաստը ես ուզում ընդգծեմ, որտեղ եթե չլներ քո օգնությունը, այսքան նկարներ չէր ծնվի, այսինքն սա ոչ թե ուղղակի օգնություն է, սա նաև մի մեծ օգնություն է լավ արվեստագետի, որի համար ես շատ շնորհակալ եմ քեզանից և ուզենամ, որ նախ Սարի թաղում միջև հետ ես ուրիշ նկարից չեմ տեսը, շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ, որ մայիսին կարողացել եմ օգնել, և ես մայ չգիտեմ, մայիսն է ինձ օգնություն ստացել, թե ես եմ մայիսից ավելի մեծ օգնություն ստանում, որովհետև ես բարյապես շատ լավ եմ ասում, ես մի անգամ մայիսին մենակ խնդրեցի, ասեց ինչ կարող եմ արել, Եվարդը պարվիրի զաման, ասի Սայթարի երեխանդը ինձ տեսպով նկարել գիրի, փոցի նկարասին է նրա ծորդներ։
Mayıs'ı aşvatıyla tadronum. Ulemen tadronum şat proseslerin bemum harnum iraz gesner dekorner baner ու այդ բոլորը բնականա իր մեջ նստած էր որպես արվեստագետի մեջ ինքը այդ աշխարհի նկարիչ էր այդ աշխարհի հիմա ինքը թատրոնում չի աշխատում եւ այն բոլոր զգացմունքները այն կուտակումները որ իր մեջ եղել են տարիների ընթացքում կարծես թե ամեն կտավի մեջ ուզում է այդ զգացմունքից այդ մասը դնի եւ ես կարծում եմ, որ այն ցուցանդեսը, որ մենք պետք է նախապատրաստենք եւ բացանենք այս տարվա ընթացքում, շատերի համար կլինի անակնկալ։ Ինձ ի՞նչն է ուրախացնում։ Գիտեք, ես ուրախ եմ, որ մեր նկարչությունը այսօր Հայաստանի 20-րդ դարի վերջին նոր անուններ է տալիս, եւ այդ անունները այնքան հետաքրքիր են, եւ ամեն մեկը ունի շատ իր ուրույն տեղը։ Բոլորիս համար Քոչարը լեգենդա դարձավ եւ Փարաջանովն է լեգենդա դարձավ։ Ժամանակին մեր ընկերներն էին։ Մայիսին են մենք ոնց ենք նայում։ Եկել է երեք երեխու հետ, Սարի թաղում, մեր ապրում, աշխատում է։ Մենք դեռ այդ բանից չենք կարող իրան առանձնացնենք, դա ժամանակն է անում։ Ինչ եմ մաղթում ես Մայիսին։ Նախ կարծում եմ, որ ինքը ոչ մի անգամ չի մեծանում։ Մեծամիտ արվեստագետը արդեն ավարտված երևույթ է, ինքը արդեն առաջ ոչ մի կան չի կարող։ Ես կարծում եմ, որ Մայիսը այնքան իմաստություն ունի իր մեջ, հավլաբարձի տղա է, որ չի մեծամտանա, կզգա, որ արվեստի առաջ բոլորն են փոքր, անխտիր, արվեստը շատ մեծ է, արվեստից մեծ միայն Աստվածն է։ Եվ շատ աշխատի, ոչ մի բան չխանգարի, կարողանա իր ընտանիքը պահի, կարողանա ինչ-որ պատվերներ անի, բայց նաև մտածի այն գծի մասին, որի համար ինքը ծնվել է կյանքում, որ իրան Աստված նվեր է տվել, պարգևել է իրան, այդ գծի մասին ոչ մի անգամ չմոռանա, դրանով ինքը անպայման կհաղթի։ Դե ես չգիտեմ ինչքան եմ ապրելու, ոչ մի մարդ չգիտի, Աստված գիտի ով ինչքան ապրելու, բայց ես շատ կուզենայի տեսնել Մայիսի, սա դեր առաջի ռաունդն է, իր սկիզբն է, իր արդեն գիտակցված սկիզբն է իր արվեստի, ես կուզենայի տեսնել ևս երկու ռաունդ, և կուզենայի ես լինեի բացանողը Մայիսի և երկրորդ և երրորդ ցուցահանդեսի։ Thank you.
Հասնել եմ Թիֆլիսում, գնացել եմ Թիֆլիսում, 96-ին տեղափոխվեցի Հայաստան. Իմ առաջի համբյուր առաջի հապտակը ստացել եմ Թիֆլիսում։ Երբ որ առաջի անգամ ես տեսա կարմիր գույն, այդ գույնը ցնցեց։ Հայրս գնել էր քրոջս մանիկուր, ես բացա այդ մանիկուրը և բարձրացա կրիշը, սկսեցի խնձորներ նկարել, քույրս լացեր ունեմ, շատ էր խնդրում այդ ներքը իրան հետ նվիրեմ, բայց ապա որ ներքը հետ նվիրեցի, դատարկ ֆլակոն էր։ Հետո իրանց տեսավ, որ ինչ-որ մի բան եմ հետք կատարվեց, քանի որ ամեն երեխա ծնվելով ես աշխարհ, ինքը մոր ականդում գտնում է մեկ ուրիշ տեղ, մեկ ուրիշ աշխարհի մեջ, հետո տեղափոխում այս աշխարհ ու սկսում է լացել, իմ մոտ հետո լաց եղավ, ճիչ եղավ ու ես տեսա, որ իմ մոտ ինչ-որ մի բան փոխվեց, գտա այն լեզուն, այն գույնը, որ ինձ կարողացավ ծննդաբերել մեկ ուրիշ զգացմունքների մեջ, դա ոչ թե չակերտների մեջ, այլ կարող եմ ասեմ դա նկարություն էր։ Դե շատ մարդիկ ամեն ինչ արածին ես դառնում նկարիչ առաջին իմ ծնողներ, իմ քույրս և պայրս, եթե իրանք չլինեին, նկարիչ չէի լինի, չէի կարող ընդամենը գոնե մի վրձին առնել։ Ես հիշում եմ, որ փոս էինք փորում, ես ու եղբայրս, եղավ ժամը 5-ը, ասաց մայիս դու գնա ակադեմիա, քանի որ դու պետք է պարապես, իսկ ես ասում եմ փոսը կփորեմ, եթե ինքը հետո ինձ չուղարկեր ակադեմիա, հավատացեք ես նկարի չէի դառնա, բացի դրանից այդ փողը վերցրեց 25 ռուբլով ինձ մի մոլբերտ առավ, այդ մոլբերտը ես ուղղադրության ընդունում նա գտնում, ես չեմ կարող հետո ինձ մոռանալ, չեմ կարող մոռանալ ինձ իմ մայրս, իմ ձեռքս բռնած, տատս իմ ձեռքը բռնած տարան նկարչական դպրոց, հետո այդ անգին օրերին, որոնք իմ կյանքում մեծ դեր են կատարել։
հանդիպել եմ ես Գարնի Խաչատրյանի հետ, որը հրաժ մի անձնավություն որպես մարտարած և նկարիչ, մեծ նկարիչ, որը առաջի անգամ ես գնացի Արևմստանից, դռները փակ էր, դուրը թակեցի, դուրը բաց արեց, ինձ թվաց ես հանգնում եմ մի տարած, որտեղ ոչ սկիզբ ունի, ոչ վերջ. Դա շատ հետաքրքիր, դա Գարնի Խաչատրյանի աշխարհն էր. Հարաջանը մենք կարող տեսնենք ոչ թե միայն Թիֆլիս, այլ ընկալել թե աշխարհը ինչքան փոքր է և ինչքան սիրուն է և ամեն բանի մասին պետք է մտածել։ Հարաջանը ինձ հարց տվեց, ասեց, որ աշխատանքը քո դուրը եկավ, ասի գիտեք, դուք ավելի դուրս եկավ, քան ձեր աշխատանքները, ասեց ոնց, ասի դուք ավելի մեծ եք, քան ձեր աշխատանքը, դուք ավելին եք, ասեց բրավո, տեսնում եք, բոլորը վրա սկսեց գոռալ, ասում է, ես ձեր մեջ ապրում եմ, չեք ճանաչում, ասում է, փոքրիկ երիտասարդ տղան ինչ խոսքեր ասեց ինձ։ թվականին մի հետաքրի անձնավորություն եկավ Թիֆլիս, բոլոր նկարիչները խառնվել էին ոչ թե միայն նկարիչներ, այլ արվեստագետներ, երաժիշտներ, դերասաններ, ռեժիսորներ, այսինքն արվեստի ծառայողները, բոլորը խառնվել էին և ասում են եկել արվեստաբան Հենրիկ Իգիցյանը։ Նկարիչները հավաքվեցին Գարնի Խաչատրյանի մոտ և Գարնի Խաչատրյանը ինձ ասում էր, գիտես, մայիս շատ մեծ արվեստաբան է, ես չի մանանով, ասի, հա Գարնի, եթե դուք եք ասում, և Գարնին պատրաստում է, տեսնում է այդ մեծ նկարիչը ոնց է պատրաստում, որ Հենրիկ Իգիցյանը պետք է գա իր մոտ և տեսնի իր աշխատանքները։
ասեց մայր ձեզ կուզենայի, որ Հենիկ Սյունիչը ձեր աշխատանքներն է տեսնի։ Հենիկ Սյունիչ եկավ, տեսա իմ աշխատանքները, ասեց, իսկ դուք չեք ուզում տեղափոխվել Երևան։ Ասի, չէ, լավ, մի չունեմ։ Հետո ասեց, ես իրան ասեցի, Հենիկ Սյունիչ, գիտեք, ես ուզում եմ կրթություն ստանամ բարձրագույն։ Ասեց, մայիս գիտեք, ձեզ խարաբ կանեմ, պետք չի այդ կրթությունը, քանի որ կմտնեք ակադեմիզմի մեջ և չեք դուք զգա, դուք ունեք ձեր աշխարհը, որով կարող եք ասում եմ, ձեր աշխարհը կարող եք մատուցել։ 93 թվականին ցուցահանդես բացարեց, իմ անհատական ցուցահանդեսը, որի համար ես շնորհակալ եմ, և 96 թվականին ես տեղափոխվեցի Երևան։ Հայաստան ու եկա Հայաստան, եկա և այս ուրվադրությամբ ես իմ հայրենիքում մանեմ գալի, ուրախանում եմ և հպարտ եմ քայլում, հավատացեք, դա շատ կարևոր է։
Ես կուզենայի, որ ոնց ես մտածում եմ, որ ոնց ես ապրում ինձ արվեստի մեջ լինի, ու չկերծեմ ամենակարևորը։ Կարողանամ ճիշտ մատուցեմ այդ մտքերս, որը ես ունեմ։ Այսօրվա դրությամբ ես չեմ ուզում բարձրաձայն տենց խոսքեր ասել, որ ես հպարտանում եմ, որ ես սա եմ, ու ճիշտ հպարտանում եմ, քանի որ իմ մտածելակերպը, իմ ապրումները դեռ ուրիշ են, դա գալիս է ոչ թե ինձանից, այլ իմ գեներից, իմ հայ ազգից։ Ամենակարևորը, որ ես ազգում եմ գույնը, ոչ թե որպես գույն, այլ որպես մի վիճակ, որպես մի մարդ արած, և շատ կարևոր է ինձ համար գույնի հնչողությունը, թե գույնը ինչ վիճակում է գտնվում, ոչ թե միայն գույն։ Քանի որ երբ որ մարդ արած հագնում է մի շուր կամ մի գույնի մեջ է գտնվում, այդ մարդուն կարելի ասել, թե այդ մարդ ինչ ասելու կամ ինչ է մտածում։ Կերպարները ծվում են ինձանից, և շատ անգամ մենք իար հետ վիճում ենք, շատ անգամ հրավիրում ենք Մոցարտի, որ մեզ համար ինքը ներկա լինի, և անպայման ինքը մեր հետ ընկերանում եմ, և Մոցարտը, և Կերպարը, և ես։ Հիմա չեմ իմանում, անկեղծ եմ ասում, ես չեմ իմանում Կերպարն է ինձ ծնում, թե ես Կերպարին, դա շատ կարևոր է, քանի որ ինքը ոչ թե միայն նկարա, ոչ թե միայն Կերպարա, նա ապրում է իմ մեջ, ու հավատացեք, որ դա նմանում է մի փոքրիկ երեխայի, որ ծնվում այս աշխարհ, և դրա համար ես կարող եմ ասել, որ իրենք ապրում են և իմ մեջ, և բոլորի համար։ Thank you.